ինչ հեռախոսներ արժի գնել 2026 թվականին եւ ինչ հեռախոսներ չարժի գնել 2026 թվականին։ iPhone X եւ դրանից ցածր մոդելներ, քանի որ նրանք շատ հին մոդելներ են եւ թարմացում չունեն։ Նաեւ նշեմ, որ նրանք չունեն այլեւս փակտուկ տարբերակներ։ Նաեւ չեն գնում iPhone 11, 12 եւ 13 սերիայի հեռախոսներ, որովհետեւ նրանք այլեւս չեն արտադրվում։ Նրանք եւս չունեն փակտուկ տարբերակներ եւ թարմացում չեն ստանալու։ Գնում ենք iPhone 14-ից սկսած։ Ճիշտ է, iPhone 14-ը չունի այլևս փակտուկ տարբերակներ, բայց մեր խանութ սրահում առկա են գործարանային, լաւ վիճակում օգտագործված տարբերակներ։ Գնում ենք iPhone 15, 15 Pro, Pro Max տարբերակները։ Մեր խանութ սրահում առկա են նաև փակտուկ տարբերակներ։ Գնում ենք նաև iPhone 15-ի եղբայր iPhone 16 Pro, Pro Max-երը։ Մեր խանութում առկա են թե օգտագործված, թե փակտուկ տարբերակներ։ Նրանք եւս դեռ երկար տարիներ ստանալու են թարմացումներ։ Դե քանի որ iPhone 17 Pro, Pro Max տարբերակը ամենավերջին մոդելն է, նրան եւս ներառում ենք գնելու ցուցակում։ Իսկ այ հենց քո հեռախոսը Snap Mobile-ից գնելու դեպքում կստանաս 206 000 դրամի նվերների փաթեթ։